Պարոն Աղազարյան, այդ վեճի հետ կապված շատ լարվեցիք։ Իսկապես ոչ մի խնդիր չկա։ Որտեվ հարվածեցիք, ոնց որ միկրոֆոնին հարվածելու փոխարեն ուզենայի Քարամյանին հարվածեիք, բանը դրան էր հասնում։ Չենք խոսում, դին չենք խոսում։ Ինչ վատ կարծիք եք իմ մասին։ Եթե դու այն աշխիլի ես որից սիրում ես։ Ինչ ձև լարվեց իրավիճակը, թեժ թեժացա։ Ինչ էր ակնարկում Քարամյանը, ձեր որդու անունը տվեց նաև։ Դա։ Ուզում էր հունից դուրս գա։ Ոնց կբացատրեք իր արձագանքը։ Ձեզ մեկուսացրեցին ոնց որ Քարամյանին։ Քարամյանին մեկուսացրեցին ձեզնի։ Ինչի կարող է բանը հասնել ծեց կրտուքին։ Չէ, հարցը չէ։ Չէ, կարող լինել որ հարց, բայց ցենց շատ ջղայնացած հարվածեցիք միկրոֆոնին, չափալախեցիք։ Հա, ձեր կապա։ Բանը, Արիան, ձեր տղայի հետ կապված ինչ խնդիր կա, ինչ խնդիր ասում եք։ Հետո կասեմ, ես հիմա գործում եմ։ Էստեղ աշան գլուխը թաղված, պարոն Աղազարյան, ձեր որդու հետ։ Էլեմենտար բան, ես անուն տա, ով այն դիմել։ Դետուտա, դետուտա անունը, չտավեց ուրեմն ստախոսը, ասես ուր ստախոսը ես եթե չասես, դետուղ անունտա, ով կհամարձակվի իմ տուղ անունով իշվ մեկին դիմի։ Դգնացեք ասեք, անուն են ասա, Աղազարյան Հովիկ ասմա եթե չասեցի, ուրեմն ստախոսես, ամնավերջի ստարիկան ես։ Բան Աղազարյան, ինչ է այսօր ագրես Պարոն Աղազարյան, մենք սովորում ենք, ասում ենք։